Զվարթնոցի տաճարը հայկական հանրապետության եւ հայ ժողովրդի այն եզակի կառույցն է, որին անդրադարձել են ժամանակի բոլոր մեծանուն հայ եւ օտարազգի մասնագետներն ու ուսումնասիրողները։ Տաճարը եզակի կառույց է, որն իր մեջ ամփոփում է հայկական ճարտարապետական դարավոր առանձնահատկություններն ու գիտելիքները։ Զվարթնոցի տաճարը 7-րդ դարի կառույց է, որն իր մեջ ամփոփում է դեռևս 4-րդ դարի բնորոշ որոշ ճարտարապետական լուծումներ։